Հարգելի գործընկերներ, հասկանալի պատճառներով ազգային ժողովի համակարգը շատ վատ վիճակում է, եւ դուք տեսնում եք, որ էկրանները նույնպես խնդիրներ ունեն, եւ առաջարկում եմ մի վարկյան սպասենք, մինչեւ տեխնիկական առումով հնարավոր լինի ապահովել, դուք տեսնում եք, որ մենք ունենք տեխնիկական խնդիրներ։ Ներողություն եմ խնդրում մեր հայրենակիցներից եւ գործընկերներից, մի վարկյան փորձենք տեխնիկապես լուծել խնդիրը։ Պարոն վարչապետ, ես ձեզ խնդրեմ զբաղեցնեք ձեր տեղը, մինչև մենք տեխնիկական հարցը լուծենք, որպեսզի հնարավոր լինի պատգամավորների թե գրանցումը, թե հերթագրումը հարցերի համար։